Ես պատը քիչ ես գաջել, այն դուրը քիչ ես բաց արած, ես մի ամիսա ինչ ես անում դու պետո լուսամուտը դարիմ, ա հետո հասկացան լուսամուտը դարիմ, վերևից քաշմաջը թափե պատակոլնիկին լավացին բալբալցարիմ ամենայմես փախ հայ դեպի այն դուրը քիչ ես բաց է ես պատը որ ծակեմ ինքա թուլանալու ա երկրորդն է Վերելու ես նա պետիս դուր դնես ու դրա համար մեշակով փոխտաս, հետիք ես պետք ա։ Բայի ոչ խար, ես ոնց եմ այդ սենակ մտնեմ։ Դու ես սենակն էլ ես, հա ուզում օգտագործես։ Այ հիմի որ ասիր նոր ճոգի։ Ուզում ես մտես ես սենակ, կնիկը ստեքանազա, կնես, կորս։ Հիմի ընձի ասա, ես դրան բոյ իշկանս չոտկի ուզում որելնի։ Ձեզ լավա։ Ես 100 անգամ ասել եմ սաղ դռների բոյ 220, լենքն էլ 50։ Աշկա։ 10 օրով ես գնում եմ Մոսկվա կամանդիրով կան։ Եկաս տես ծավասը հավկաս չեղավ, ես պատը գաճած չեղավ, արա գլուխը ջարդելու եմ, ասկցար։ Սաղ կլնի։ Ջարդես այդ ծաղը գարա քավեցով ծապնելով, կսեմ կետը։ Սիրելի մորքուր։ Ինչու ես տխուր։ Ձեռներ մաքուր։ Արա այս 10 օրվա մեջ բան չես արե։ Շեփ ջան, պրոստո ես լուսամուտը որ դերի։ Շայներն է։ Հալո։ Չէ, հարմար ասա։ Սպոր զալու պարապ է։ Հա, չէ, այսօր հարմար չարի վաղ։ Կգնանք շենք, մի անգամից կնայենք, հա։ Սիրելի մայրիկ, վաղուր սպասում էր։ Հաղթոտ, ես սենակն էլ լրի բաբույան եմ ու լուստրա, ինչ կասես։ Դա ես պատը ապոյ կանեմ, օրինակ։ Մի օպել, ես սաղար եմ, ես այդ ոչ խար։ Աշեր ջան։ Արե ժամանակ 10 օրվա մեջ բան չարիր, համի դրիր մի օրվա մեջ սաղար իր, էդ ոնց հասկնանք որ։ Դա ժամանակ ոնց որ տենց չոտքի չէր ասում, էլի։ Ես դա ասիս պրգերը։